ուզում ես ասես, այսքան ժամանակ չես փորձել։ Գիտես ինչքան մեկա իմ համար դիր։ 4 account-ա բերել։ Դե ուզում ես խփես։ Դե չմոռանաս, վեշերդ կհավաքես, նոր կգաս կխփես։ Եթե տենց բան ես մտածում, միանգամից մոռացի։ Թե չես քեզ խոստանում եմ կփոշմանաս։ Սենց չեղավ, շատ մեղմ ենք հետը։ Սենց մի րոպե ես ամեն ինչ կասեմ։ Գիտես ես մի քանի օր համբերեցի։ Տարամանեի կապրիզները, բայց Սոնա ջան, չի կարող էլ էսպես շարունակվել։ Ինչ ա եղել ընկեր Սաղաթելի։ Ես ընկերդ հետ մի անգամ ներ քեզ օգնում, թե իրան հիմնական գործ ա պետք։ Չգիտեմ, հլը չեմ որոշել։ Իսկ ես։ Իսկ ես ծվում ա, որ քեզ շատ ա պետք էդ գործը։ Նիկ դրոբալ։ Ես քեզ սիրում եմ, Մայա։